քշեք թրջուններին։ Որ թրջուններին, որտեղից, ինչի համար, արդյոք խանգարում են, բազմաթիվ հարցումներ կառաջանան, այդ ամենի մասին պիտի խոսենք, բոլոր պատասխանները պիտի գտնենք այսօրվա մեկ ուրիշ առակի մեջ, եւ ինչու առակներ, parables, ռուսերենով բասնյա։ Ինչ է նշանակում առակ։ Բացատրենք, ինչ է նշանակում։ Այլաբանական խոսքերով ներկայացված ճշմարտություն։ Մի բան, որ ինքը ճշմարտություն է, բայց ծածկված է, անհրաժեշտություն կա բացատրություն տալու։ Եկեք կարդանք Մատթեոսի 13-րդ գլխից 34-35 համարները։ Հիսուս այս ամեն բաները առակներով խոսեց ժողովրդին, առանց առակի բան մը չէր խոսեր անոնց, որպեսզի կատարվի մարգարեի միջոցով ասված խոսքը, առակներով պիտի բանամին բերանս եւ աշխարհի սկզբեն ի վեր ծածկված բաները առաջ պիտի բերեմ։ Թերևս հարցում կարող է առաջանալ, բայց ինչու առակներով, եթե Հիսուս ուղղակի խոսեր, բաց խոսեր, ավելի լավ չէր լինի, մարդիկ կտրամաբանեին, կարող են ճշմարտությունը այդպես հասկանալ։ Աստծո խորհուրդները, մարդու խորհուրդներից այնքան բարձր են, որքան որ երկինք երկրից բարձր է։ Աշակերտները հենց այդ հարցումը տվեցին Տեր Հիսուսին, թե ինչու առակներով։ Նույնպես գտնում ենք Մատթեոս 13-րդ գլխում 10-ից 16 համարները։ Աշակերտները մոտենալով ըսին իրեն. Ինչու համար առակներով կխոսիս անոնց։ Նա էլ պատասխան տվեց եւ ասաց. Անոր համար, որ ձեզ տրված է գիտենալ երկնքի թագավորության խորհուրդները, բայց անոնց տրված չէ, վասնզի ով որ ունի, անոր պիտի տրվի եւ պիտի ավելանա, եւ ով որ չունի, ունեցածն էլ անկե պիտի առնվի, ինչ ենք հասկանում։ Ղուկասու 8-րդ գլուխ 18 համարում բացատրությունը տալիս է. ով որ ունի, ավելին պիտի տրվի, եւ ով որ կարծում է, որ ունի, բայց չունի, նրանից էլ պիտի վերցվի դա։ Ով որ Սուրբ Հոգին ունի, հավելյալ իմաստություն պիտի տրվի, հավելյալ գիտություն պիտի տրվի, շատ ավելին պիտի սկսի հասկանալ Աստծո խորհուրդները։ Այսօր համար առակներով կխոսիմ անոնց, որ կտեսնեն ու չեն տեսներ, որ կլսեն ու չեն լսեր ու միտք չեն առներ։ Անհավատ մարդուն, այս մասին խոսում ես, իր համար հովի նման է, ոչինչ չի հասկանում։ Անոնց վրա պիտի կատարվի Եսայի մարգարեությունը, որ կսե լսելով պիտի լսեք ու պիտի չիմանաք, տեսնելով պիտի տեսնեք ու պիտի չտեսնեք, վասնզի այս ժողովրդի սիրտը թանձրացավ եւ իրենց ականջներով ծանր լսեցին, աչքերին գոցեցին, որպեսի չլա թե աչքերով տեսնեն եւ ականջներով լսեն ու սրտով իմանան եւ դարձի գան եւ ես անոնց բժշկեմ։ Ոչ թե որ Աստված չի ուզում նրանց հայտնել, այլ մարդիկ իրենց ականջները փակում են։ Աչքերը փակում են, չտեսնի, չլսի, պետք չի Աստծո մասին մի խոսեք մեզ։ Որովհետև սատանան այնպես է մոլերսրել, որ առակներով պիտի բանամ իմ բերանս։ Այս խոսքը Սաղմոս 78-ից է վերցրած եւ երկրորդ համարն է, Ասապ մարգարեն է գրել այս Սաղմոսը, բայց ոչ թե ինքը իր համար է գրել, այլ որ Աստված է խոսում, առակներով պիտի բանան բերանաս եւ հին ժամանակի խրտնաբանությունները, այսինքն դժվար իմաց բաները, պիտի ձեզ հայտնեմ։ Աստված ասաց եւ այստեղ Տեր Հիսուս Քրիստոս նույն բանն է ասում։ Հետևաբար Հիսուսով է, օրհնյալ Աստված է միակը, որ մարմնով հայտնվեց մարդկության փրկության համար։
Հիմա այսօրվա քննարկման բուն առակին գանք Մատթեոս 13-րդ գլուխ 31-32 համարները։ Ուրիշ առակ մնալ առաջ բերավ անոնց եւ ասավ. երկնքի թագավորությունը մանանեխի հատի նման է, որ մարդ մառավ իր արտի մեջ ցանեց, նա բոլոր սերմերից պստիկ է, բայց երբ աճի բոլոր խոտեղեններեն մեծ ծառ կլա, այնպես որ երկնքի թռչունները կգան եւ անոր ճյուղերի վրա կհանգչեն։ Թվում է թե շատ པարզ մի բան է, բայց եկեք խորանանք մեջը, քննենք ու կտեսնենք, որ իրապես խրթին բաներ կան, դժվար իմաց, որ անպայմանորեն պիտի քննության դրվի Աստծո խոսքի լույսի տակ, որպեսզի կարողանանք հասկանալ։ Ուրեմն միայն երկու համար, սակայն իր մեջ պարունակող մի քանի խորհուրդներ։ Մանանեխի հատ, գիտեք չէ, կամ սերմ, mustard seed, կամ горчичное семя, հա? Շատ օգտակար մի բույս է, բուժիչ հատկություններ ունի, պարունակում է վիտամին B1, B2, C, վիտամին C, երկաթ, հանքանյութեր տարբեր տեսակի, եւ այսօրվա երիտասարդներին եթե ասես համբուրգերը առանց մաստերտի մածուկի պիտի ուտես, կհրաժարվի։ Գործածում են թոքերի բորբոքը բուժելու համար։ Շատ փոքրիկ սերմ է, սակայն աճելով ինչ է դառնում, մեծ ծառ է դառնում։ Հիսուս պատմեց սա։ Արդյոք իր պատմելու նպատակը այն էր, որպեսզի մեզ հայտներ, որ մի փոքր սերմով մեծ ծառ կարելի է ստանալ։ Դա էր նպատակը, ոչ, նպատակը միջի խորհուրդները մեզ հասկացնելն էր։ Սկսենք այստեղից։ Մանանեխի հատը ով ցանեց, մի մարդ, ով է այդ մարդը, եւ դուք հարցնում եք, միթե դա կարևոր է։ Եվ պատասխանը կարևոր է եւ շատ կարևոր է, որպեսզի ճշմարտության խոսքը շիտակ բացատրենք, անպայմանորեն պիտի հասկանանք, թե ով է այդ մարդը։ Գրված չի ով է, այսինքն ինքնությունը չի հայտնվում, սակայն մի շարք համատական, եթե անց են կացնում մյուս առակների հետ, վեր է հանվում, թե ով է այդ անձնավորությունը։ Որոմի առակի մեջ, ով է բարի սերմ ցանողը, Տեր Հիսուս պատմեց եւ բացատրությունն էլ տվեց որդին Մարթո, այսինքն ինքն է այդ սերմ ցանողը, որովհետեւ երկրորդ կարծիք չի կարող լինել, Հիսուս ինքը բացատրությունը տվեց։ Մարգարետի առակի մեջ վաճառական մարդը ով էր, բացահայտեցինք եւ ապացուցեցինք։ Տեր Հիսուս Քրիստոս։ Գանձի առակի մեջ արտը գնող եւ այնտեղի գանձը ծածկողը ով էր, Տեր Հիսուս Քրիստոս։ Մանանեխի առակի մեջ էլ սերմ ցանողը ինքը Հիսուս Քրիստոս է։ Ուրեմն ոչ միայն զուգահեռ համատականության մեջ դնելուց հետո, այլ հետևյալ կարևոր հանգամանքը կա, այն հաշվի ենք առնում եւ ապացուցում ենք, որ այդ սերմ ցանողը ինքը Տեր Հիսուս է։ Մանանեխի ծառը ներկայացնում է քրիստոնեական ճշմարիտ հավատքը։ Հիմնադիր ով է, Հիսուս Քրիստոս, ով հիմքը դրեց, ով սերմը ցանեց, ինքը Տեր Հիսուս Քրիստոս։ Պենտեկոստեի օրից սկսած մինչև այսօր ամեն ցեղերից, ազգերից եւ ժողովուրդներից։ Ուրեմն մանանեխի սերմից սկսվեց եւ Հիսուս ասաց սերմերից ամենափոքրն է։ Ուրիշ գաղափար ունեք այս կապակցությամբ։ Ամենափոքր սերմը մանանեխինն է։ Առարկողներ կան եւ այնպես են իրենք ներկայացնում, որ մի բան իրենք գիտեն, որ Հիսուս չգիտեր։ Այս կապակցությամբ իրենք
իրավացի են։ Օրինակ, օրքիդի տեսակներ կան, որ հայերեն կոչվում է խոլորձ, մի քիչ խուճուճ բառ է, եւ արխիդիա ռուսերենով արևադարձային անտառներում աճում է, rainforest, այնտեղ։ Այդ սերմը աչքի համար աննկատելի է, չես կարող աչքով այն տեսնել, 0.81 միկրոգրամ է։ Հիսուս ինչու մանանեխի համար ասաց ամենափոքրը։ 750 սերմը մանանեխի, այսինքն մաստրդի, 1 գրամ է։ 21,000-ը ընդամենը 1 օնս է։ Եվ այդ փոքր սերմը հողի մեջ է ընկնում, մեծանում 3-ից մինչև 5 մետր բարձրությամբ ծառ է դառնում։ Հրեա ռաբիները, այդ կեղծավորները, գիտեք, իշխանության լծակներ իրեն ձեռքներ, եթե մեկին ուզում էին փոքրացնեն, նրան հասարակության աչքից գցեն, նսեմացնեն, ասում են մանանեխի հատ է, այսինքն փոքր մեկն է, աննշան մեկն է, անարժեք մեկն է։ Դրա համար Հիսուս իրենց հասկանալի լեզվով ներկայացրեց. դուք որ հավատում եք, որ մանանեխի հատը ամենափոքրն է, հիմա ես ձեզ բացատրեմ։ Այդ մանանեխի հատը, երբ որ ընկնում է հողի մեջ, աճում է եւ մեծ ծառ է դառնում։ Երկնքի թագավորությունը նմանեցվեց դրան, այսինքն աճումով փոքր բանից, մեկ հատ սերմից միջև հսկա ծառ։ Լավ, այս առակին ինչ մեկնություններ են տրվում, կարծում եմ ձեզ հետաքրքիր կլինի եւ լավ է, որ իմանանք ինչպիսի սխալ ձևով է ներկայացվում այս առակը։ Որ ծառը աշխարհն է, թռչուններն էլ քրիստոնեությունն է, որ այդ հավատքի ծառի վրա եկել ենք, բազմել ենք ու մի լավ հանգստանում ենք։ Հա? Որտեվ ասում են, չէ՞ որ մենք այս աշխարհին հաղթել ենք, հետևաբար մեր տեղ ունենք, Աստված մեզ հանգստացնում է։ Սա ծիծաղելի մեկնություն է, եթե հաշվի առնենք, որ Տեր Հիսուսը ինքը ասաց. այս աշխարհի մեջ նեղություններ պիտի ունենաք։ Ոչ թե հնարավոր է, որ գան այդ նեղությունները, այլ պիտի ունենաք։ Ձեր հավատքի համար պիտի ունենաք, որտեղ մենք սատանայի իշխանության տակ գտնվող այս աշխարհի մեջ ենք բնակվում։ Բայց քաջասիրտ եղեք, ես աշխարհին հաղթել եմ։ Հետևաբար Հիսուս իր հետևորդներին, ճշմարիտ քրիստոնյաներին երբեք այս երկրի վրա խաղաղ, հանգիստ կյանք չխոստացավ։ Այլ պիտի գան նեղությունները, պիտի գան փորձությունները, պիտի գան հիվանդությունները, պիտի գան հարձակումները, բայց քաջասիրտ եղիր, որտեղ մենք Քրիստոսի մեջ այդ հաղթությունը ունենք։ Ուրեմն այս բացատրությունը բոլորովին չի համապատասխանում առակի ամբողջ կառուցվածքին։ Մեկ այլ բացատրություն, ծառը հավատքի ծառն է, դա ճիշտ է։ Թռչունները հավատքի հերոսներն են անցյալի եւ ներկայիս, միայն ընտրված մարդիկ, նրանք ովքեր որ հավատքի կյանքի մեջ մեծ բարձունքների են հասել, Աստված նրանց է նստեցրել հավատքի ծառի վրա։ Իսկ եթե մեկը նորահավատ է, կամ ասենք տկար է իր հավատքի մեջ, բայց Քրիստոսին շատ սիրում է, մեկը որ իր մտային ըմբռնողականությունը այնքան մեծ չէ, որ շատ բաներ հասկանա, բայց ամուր եւ հաստատուն հավատք ունի, ուրեմն սրանց շարքից դուրս է մնում։ Տեսնում եք, ուրեմն այս ամեն բաները ուղղակի ենթադրություն են ուրիշ ոչինչ։ Քրիստոսի մեջ բոլոր իր զավակները հավասար են։ Հիսուս բոլորին
նույն սիրով է սիրում։ Լավ, սկսենք ծառից։ Դա հավատքի ծառն էր, հիմնադիրը ով է Տեր Հիսուս Քրիստոս, այսինքն ծառի բունը ինքն է հանդիսանում։ Իսկ ճյուղերը բացատրության համար նորից զուգահեռաբար պիտի գնանք, եկեք տեղափոխվենք Հովանու ավետարան 15-րդ գլուխ առաջի 6 համարները։ Տերն է խոսում։ Ես եմ ճշմարիտ որդը, այսինքն որդնա տունկը, հասկանալի է, խաղողի թարման, ավելի լավ հասկանալու համար։ Եվ իմ հայրս մշակն է, ամեն ճյուղ, որին վրաս է և պտուղ չի բերում, կկտրե զանիկա։ Այսինքն առաջին հայացքից թվում է, որ Հիսուսի վրա է, բայց հաստատված չէ, իր մեջ չէ։ Նա որ պտուղ կբերե, կմաքրե զանիկա, որպեսզի էլ ավելի պտուղ բերե։ Եվ ոմանք մտածում են ու սատանան իր խորհուրդներով մարդկանց սկսում է տանջել, հավատացյալների, բայց ես ինչ պտուղ եմ բերում, որ չլինի, որ հանկարծ Տեր ինձ կտրի գցի։ Որն է այդ իրական պտուղը, տեսանելի որևէ բան անել, հավատքդ ամուր պահել, դավանությունդ մարդկանց առջև արտահայտել, որ Հիսուս քո Տերդ է և քո փրկիչդ է, և քո կյանքդ, հավատքի կյանքիդ ընթացքը ապացուցում է, որ դու Քրիստոսի վրա հաստատված ես։ Դուք հիմա մաքուր եք այն խոսքով, որ ձեզ խոսել եմ։ Իմ մեջս կեցեք և ես էլ ձեր մեջ, այսինքն խոսքիս մեջ մնացեք։ Ինչպես ճյուղը չի կարող ինքը իրենից պտուղ բերել, եթե որդի վրա, որդնատունկի վրա հաստատված չլինի, նույնպես էլ դուք չեք կրնար, եթե իմ վրա հաստատված չլինեք։ Ես որդատունկն եմ և դուք ճյուղերն եք, նա որ իմ վրաս հաստատված է և ես անոր վրա անիկա շատ պտուղ պիտի բերի, վասնզի առանց ինձ որևէ բան չեք կարող անել։ Այլ կերպ ասած, Աստծո դաշտի մեջ բոլոր գործերը, որոնք Աստված պիտի հաճեցնեն և իր կամքի համեմատեն, միմիայն տեղի ունենում Սուրբ Հոգու ներգործության արդյունքում։ Այս օրինակը մեծ ճանապարհ է բացում մեկ այլ օրինակ քննելու։ Ուրեմն, որդնատունկը Տեր Հիսուս է, ճյուղերը ովքեր են, նրա վրա հաստատված ճշմարիտ հավատացյալներն են։ Ամենալավագույն միջոցը աստվածային որևէ խորհուրդ բացատրելու Աստծո խոսքն է։ Աստծո խոսքը Աստծո խոսքով ապացուցվում է։ Եվ սա միակ վստահելի միջոցն է։ Այլապես մարդկային ենթադրություններով, նմանեցնելով չի ստացվի ոչինչ։ Ուրեմն մեկ ուրիշ օրինակ էլ ունենք, Հռոմեացիներին գրած նամակն է, 11-րդ գլուխն է, որտեղ ներկայացվում է հետևյալը, կարդանք 15-ից 15 համարից, վասնզի եթե անոնց մերժվելը Իսրայելի աշխարհի հաշտություն է, որտեղ Քրիստոսին մերժեցին, փրկությունը ում գնաց հեթանոսներին։ Հապա անոնց ընդունվելը ինչ պիտի լինի, եթե ոչ մեռելներից կենդանացած։ Այլ կերպ ասած, առաքյալի ամբողջ նպատակն է ցույց տալու, որ եթե այդ ճյուղերը, որոնք անհավատությամբ ընթացան, կտրվեցին, դա չի նշանակում, որ նրանք վերջնականորեն կտրվեցին, այլ որ հնարավորությունը կա, որ նրանք նորից պիտի վերականգնվեն, եւ սա ոչ թե անհատական, այլ հավաքականորեն պիտի նայենք։ Արդ, եթե երախայրին սուրբ է, ձիթենու ծառի մասին է խոսքը, երեխայրին ինչ է նշանակում, առաջի պտուղը, զանգվածը, այլ կերպ ասած, ձիթենու ծառը սուրբ է, եւ այդ սուրբը ով է, Տեր Հիսուս Քրիստոս է։ Նաեւ զանգվածը, որովհետեւ սրբություն սրբոց է Հիսուս, եւ եթե արմատը սուրբ է, ովքեր են կազմում արմատը։
Ինչի վրա է հիմնված քրիստոնեությունը։ Հենց միայն այն, որ Տեր Հիսուս եկավ եւ մարդկության համար իր կյանքը զոհեց եւ վերջ, այդ պայծ սկսած քրիստոնեություն այն հաստատված է հին ուխտի վրա։ Ովքեր են կազմում այդ արմատը, Աբրահամը, Իսահակը, Հակոբը, Մովսեսը, Դանիելը, Դավիթը, Եսային, հին ուխտի նվիրյալ հերոսները։ Ուրեմն ճյուղերն էլ սուրբ են, որովհետև հաստատված են Քրիստոսի վրա եւ արմատները գնում են միջև, ինչպես Աստված հիմնադրեց։ Եթե այն ճյուղերից մի քանիսը կտրվեցին եւ դու որ վայրենի ձիթենի ես, հեթանոսները վայրի են եկան եւ ուրեմն ձիթենու վրա պատվաստվեցին։ Անոնց վրա պատվաստվեցար եւ ձիթենու արմատին եւ պարարտությանը հաղորդ եղար, ճյուղերի դեմ մի պարծեցիր։ Այն խորհուրդը, որ բերած են, որ եկեղեցին նոր Իսրայել է, որովհետև հինը կտրվեց, մենք նոր դարձանք, դրա մասին է խոսքը։ Նրանց դեմ մի պարծեցիր։ Նրանց տրված տիտղոսը դու մի վերցրու, որովհետև եկեղեցի եւ Իսրայել երկու տարբեր հասկացողություններ են։ Մեկը Աստծո երկրավոր ժողովուրդն է, որոնց ժամանակացույցը կանգնած է, բայց պիտի գա, որ նորից պիտի սկսի շարժվել, եւ մյուսը եկեղեցին է, Աստծո հոգևոր երկնային ժողովուրդը։ Ճյուղերի դեմ մի պարծեցիր, իսկ եթե պարծենաս, հիշե թե դուն արմատը վեր չես բռնել, հապա արմատը քեզ է բռնել։ Արմատի վրա ես։ Ուրեմն, պիտի ասես, ճյուղերը կոտրեցին, որպեսզի ես պատրաստվեմ։ Աղեք, անոնք անհավատությունով կոտրեցին, եւ դու հավատքով հաստատվեցիր։ Խելոք տեղդ նստի։ Մի հպարտացիր, հապա վախեցիր։ Վասնզի եթե Աստված բնական ճյուղերին չխնայեց, գուցե քեզ էլ չխնայի։ Եթե դու անհավատությամբ սկսես շարժվել, դու մի պատկերացրու, որ քո այդ ընթացքը քեզ փրկության պիտի տանի։ Ուստի տես Աստծո քաղցրությունը եւ խստությունը։ Կործանվածներու վրա խստություն եւ քո վրա քաղցրություն, եթե այդ քաղցրության մեջ կենաս եւ նրանք ովքեր որ ճաշակեցին եւ տեսան, որ Քրիստոս քաղցր է, կարող ես հրաժարվել այդ քաղցրությունից երբեք։ Հապա թե ոչ դու էլ պիտի կորսվես։ Այլ կերպ ասած, նրանք ովքեր իրենց պատկերացնում են ձիթենու վրա արդեն հաստատված, զգույշ եղիր, դա նշանակում է, որ այդ քաղցրությանը դու հաղորդ չես։ Իսկ անոնք, եթե իրենց անհավատության մեջ չկենան, պիտի պատվաստվին, վասնզի Աստված կարող է զանոնք նորից պատվաստել։ Քանզի, եթե դու քեզ բնական եղող վայրի ձիթենեին կտրվեցար եւ այն բարի ձիթենի վրա, որ քեզ բնական չէր պատվաստվեցար, այլ որչափ ավելի անոնք, որ բնական ճյուղերն են, պիտի պատվաստվին իրենց ձիթենի վրա։ Հասկանալի է, չէ՞։ Առաքյալի նպատակը հեթանոսությունից քրիստոնեության եկած եւ հրյաները հարաբերությունն է մեզ ներկայացնում, բայց սրա մեջ մենք տեսնում ենք զուգահեռաբար մեր այսօրվա նյութի խորհուրդը, որ այդ ձիթենին Քրիստոսն է, Սուրբ է եւ նրա վրա հաստատված ճյուղերը Քրիստոսով պատվաստված են։ Ուրեմն մանանեխի ծառը, հավատքի ծառն է, ասել է, թե Քրիստոս ինքն է։ Իսկ ովքեր են թրջունները, կարևոր հանգամանք, ինչ ընդունենք, ասենք, աղավնի, կլինի աղավնի, հիմա ինչ որ ասենք, ենթադրաբար պիտի ասենք, աղավնին հանդիսանում էր մաքուր թրջուն, այդ կարգի մեջ էր դրված, եւ Աստծո օրենքի մեջ կար, որ եթե մեկը զոհ պիտի անի, մանավանդ աղքատ մարդիկ, ինչ էին անում, կամ տատրակ, կամ աղավնու երկու ձակ էին տանում, որովհետև արյուն պիտի թափվեր մեղքերի խոստովանության համար, եւ Հիսուս ասաց աղավնիների պես ինչ եղեք,
միամիտ եղեք, Մատթեոս 10:16, Նոյի աղավնուն չմոռանանք, գնաց եւ հավատալմաբար, հա, ձիթեն ու տերևը բերեց, դրանով ավետիս բերեց, որ ջրերը պակսել են։ Լավ, հիմա այս թռչունները որ կարգի են, աղավնի թե ագրավ, սև, գարշելի, լեշակեր, Նոյի բաց թողած ագրավը ուր գնաց, ինքը միսիա ուներ, չէ, առաքելություն, պիտի ավետիս բերեց, գնաց լեշեր տեսավ, լեշերը անասունների սատկած մարմիններն են, եւ այնտեղ իր համար լավ ուտելիքներ գտավ, էլ հետ չեկավ։ Բայց ինչպես վստահ իմանանք այդ թռչունների դերը։ Հիմա կարող ենք ասել, այո, աղավնիները բարի թռչուններ են, մաքուր են համարվում, մերժենք ագրավներին եւ վերջացավ։ Ուրեմն դրանք աղավնիներ են։ Ենթադրություն կլինի։ Ապացույց է պետք, ապացույց։ Դրա համար մեզ օգնության են հասնում նախ Սերմնացանի առակը, Մատթեոս 13-րդ գլուխ եւ 4 համար։ Ահա սերմ ցանողը ելավ, որ սերմը ցանե։ Երբ կցաներ, մեկ քանիսները ճամփու քով ընկան եւ թռչունները եկան ու կերան զանոնք։ Ահա, թռչունների արած գործը բարի է թե չար։ Ըստ թռչունի տեսանկյունի ինքը իր համար է հոգում։ Այդ սերմերը ընկած են տանում է, բայց սրա մեջ խորհուրդ կա։ Հաջորդը 18 համարը Մատթեոս 13-ի 10-19 Հիմա դուք սերմ ցանողի առակը լսեցիք։ Ամեն ով որ թակարության խոսքը կլսե եւ միտք չառներ, չարը կգա ու անոնց սրտի մեջ ցանվածը կհապշտակե։ Ասիկա այն, որ ճամփու քով ցանվեցին։ Հետևաբար այդ թռչունի արած գործը ինչ է։ Ցանված սերմերը Աստծո խոսքը տանել։ Հիմա էլ տեղափոխվենք, որոմի առակը մեզ ավելի պարզորոշ օգնություն է սա, Մատթեոս 13-րդ գլուխ եւ 39 համարը։ Թշնամին, որ զանիկա ցանեց, սատանան է եւ հունցքը աշխարհի վերջն է, հնձողները հրեշտակներն են։ Ուրեմն մենք քննեցինք, չէ, թռչունը, ինչպիսի թռչուն էր, չար թռչուն էր, այդպես որակեց։ Այս ասած չարը նշանակում է անձնավորություն է։ Ով է այդ անձնավորությունը։ Սատանան ինքն է։ Այդ թռչունները սատանայի գործակալներն են։ Այսինքն հավատքի ծառի վրա եկել թարել են։ Լավ, դրանք թռչուններն են, բայց իրականության մեջ ովքեր են։ Բոլոր նրանք, ովքեր Քրիստոսի փրկարար ավետանի դեմ են գործում, հակառակվում են, պայքարում են, եւ այդ սպեկտրը շատ մեծ է, սկսած քրիստոնեության ամբրելայի տակ, այսինքն հովանոցի տակ մտած տարատեսակ աղանդները, մանավանդ հայության մեջ սարսափելի կործանարար գործունեություն սկսած Եհովայի վկաներ կոչվածները, մորմոնները, սրանք այդ հավատքի ծառի վրա թարել են, քրիստոնեական հավատքի զոնտիկի տակ մտել են, հովանոցի տակ են մտել, իբրև թե իրենք են քրիստոնյա, բայց բացարձակապես նրանք քրիստոնեության հետ կապ չունեն, որովհետև այս երկու աղանդները եւ բնացած բոլոր աղանդները մերժում են Քրիստոսի աստվածությունը, Սուրբ Հոգու աստվածությունը եւ փրկությունը միայն Աստծո խոսքով է, այն շնորհքով է սկզբունքը։ Ոչ միայն նրանք, նաեւ մարդանար քրիստոնեական կրոնը։ Քրիստոնեությունը իրենից ինչ է ներկայացնում։ Այն կրոն է, թեև դասում են մնացած կրոնների շարքը։ Քրիստոնեությունը կյանք է։ Քրիստոնեությունը Հիսուս Քրիստոսի անձնական կյանքի ներգործությունն է ճշմարիտ հավատացյալի կյանքի մեջ։
քրիստոնեությունը կյանք է, բայց այն դարձրել են կրոն, հատուկ համակարգ են ստեղծել, անօգուտ ծեսերով, մարդկային պատվիրաններով, փրկություն գործերով, երկու բառով ասած, ինչպես բնութագրենք, կեղծ քրիստոնյաներ, ահա այդ թրջունները դրանք են։ Երկրորդ Տիմոթեոս 3:5 համարում կարդում ենք. այդպիսիները աստվածպաշտության կերպարանք ունեցողներն են, այսինքն արտաքինից, քրիստոնեությունը արտաքին կեղև ունի, շղարշ ունի, հատուկ հանդերձներ, գավազաններ, չէ՞, նկարներ, պատկերներ, դրանց առջև պաշտամունքներ, երբ որ Աստված ասում է քեզ, պատկեր չստեղծես ու չպաշտես, անում են, այդ մարդկանց սիրտը փոխված չէ, այլապես ճշմարիտ խոսքը նրանց պիտի հանդիմաներ, եւ նրանք այդ կռապաշտությունից ետ պիտի դառնան։ Ուրեմն աստվածպաշտության կերպարանք ունեն, բայց անոր զորությունը, որ Քրիստոսն է, ուրացել են։ Պողոս առաքյալը Տիմոթեոսին մեկ ուրիշ պատվիրանել է տալիս, Տիմոթեոսի տեղը ամեն մեկս մեր անունը դնենք։ Տիմոթեոս, այդպիսիներից մեկդի կեցիր, այսինքն երբեք փոխզիջման չգնաց, որ նրանք էլ են քրիստոնյա, ոչ, ճշմարտությունը մեկն է, չի կարող տարբեր լինել։ Առաջի Տիմոթեոս 6:5 Աստվածպաշտությունը նմանները շահավաճառության են դարձրել, ովքեր են Անանյան և Սաֆիրան, մարդիկ իրենց ունեցածից Աստծո դաշտի մեջ բերեցին, ներդրում արեցին, ովքեր են, ճշմարիտ էին իրենք, կեղծ հավատացյալներ են, նրանց սիրտը փոխված չէր, եւ Պետրոս առաքյալ ասում է, դուք Սուրբ Հոգուն սուտ խոսեցիք, եւ վերջում եզրակացնում է, մարդու չեք սուտ խոսել, այլ Աստծո, այդ կերպ ապացուցելով, որ Սուրբ Հոգին Աստված է։ Ով էր Սիմոն անունով մի անձնավորություն գործ կառաքելոց 8-րդ գլխում, բոլորին զարմացնող, հրաշքներ էր անում, մարդիկ զարմացել են, ասում են, Աստծո մարդը, անգամ ջրով մկրտվեց, այս մարդը ճշմարիտ էր, թե ոչ։ Առաքյալներին խնդրում էր, ասելով, որ այն պարգևները, որ ձեզ տրված են, ինձ էլ տվեք։ Գիտենք, պարգևները, որոնք մասնահատուկ առաքյալներին տրված են, եւ դրանք կոչվում են առաքյալի նշաններ, որ transition period-ում, այսինքն հուդայիզմից քրիստոնեության անցման շրջանում կատարվեցին միայն անհրաժեշտություն էին, միջև որ Քրիստոսի եկեղեցին հաստատվեր։ Եվ Պետրոս ինչ ասաց այդ մարդուն, չասաց ապրես, ինչպիսի ձգտումներ ունես, Տիրոջը կխնդրենք, աղոտ կանենք քեզ համար պարգևները քեզ տրվի։ Ասաց քո սիրտդ Աստծո առջև ուղիղ չէ, այսինքն դու սխալ մարդ ես։ Դու ճշմարիտ հավատացյալ չես, այլ կերպ ասած հավատացյալի կերպարանք ունեցող։ Մանանեխի ծառի ճյուղերին իրենց հաստատել եւ թառել են առասպելականները եւ վերջին ժամանակների նշաններից մեկը Լաուդիկեի գարջ եկեղեցին, որ քրիստոնեության է ներկայացնում աշխարհում աշխարհի կառավարությունների եւ գլոբալիստների հետ գործակցող։ Այսինքն նրանց իշխանության տակ գտնվողներ։ Քրիստոնեությունը կրոն է դարձած եւ Աստծո խոսքը ինչ է ասում, իրենք չեն մտնում Աստծո թագավորությունը, ուրիշների էլ թույլ չեն տալիս, խաբել են մարդկանց, դարեր շարունակ, որ եթե մանկան մկրտված ես, դու արդեն քրիստոնյա ես, մոմդ վառի, խաչը թանի, ավանդությունները պայ վերջացավ, ուրիշ անելիք չունեց եւ միլիոնավորներ առաջներում եւ ներկայիս այդպես խաբված գնում են։ Եվ սա մի կառույց է, որ ոչ միայն էկումենիկ շարժման մեջ է, եւ այդ շարժումը ենթադրում է,
որ բոլոր քրիստոնեական համայնքները պիտի միավորվեն, սա համաշխարհայնացնողների, գլոբալիստների ծրագիրն է։ Առաջի հայացքից թվում է, որ լավ բան է, չէ՞ սա։ Քրիստոնեական համայնքները միավորվեն։ Բայց սա ծխածածկույթ է, smoke screen է հանդիսանում, որտեվ նրանք ովքեր որ այդ գործը պիտի անեն, մնացած համայնքներին նրանք չեն էլ ընդունում, ասում են աղանդեն, բայց վերևից ճնշումներ կա, հետևաբար առերևույթ ցույց են տալիս, որ էկումենիկ շարժումը հրաշալի մի շարժում է։ Բայց այդտեղ չի ավարտվում, էկումենիկ շարժման հետ միասին միջկրոնական խայտարակ շարժումն է գնում, որտև դրանից պիտի դուրս գա ով սուտ մարգարեն, հետևաբար կրոնները պիտի միավորվեն, հանդիպում են իսլամների, բուդդիստների հետ, երկրի վրա խաղաղություն հաստատելու տեսլականով, տեսնում եք ինչ հրաշալի ծրագիր ունեն, բայց նման մի բան անելը անպայմանորեն զոհել է նշանակում, մնացած կրոնները զոհելու բան չունեն, բայց նրանք ովքեր Քրիստոսի անունով են խոսում, նրանք Քրիստոսին զոհում են, որովհետև երկու պայման դրված է, որ երբևէ պիտի չասեք, որ Քրիստոս Աստված է, մեկ, եւ երկրորդը, որ միայն Քրիստոսով կա փրկություն դեպի երկինք։ Եվ այսպիսիները փոխզիջման են գնում, compromise-ի են գնում, ասելով, որ դա մեծ խորագիտություն է, երկրի վրա խաղաղություն հաստատելու համար այդպես պետք է անել։ Իրականության մեջ դա անգամ փոխզիջում չէ, միակողմանի զիջում է, որտեղ մյուս կրոնները ոչինչ էլ չեն զիջում, այլ Քրիստոսի անունն է անարգվում։ Հետևաբար այսքանից հետո ինչ ասեն, սրանք ինչ թռչուններ են, աղավնի են, ոչ սև ագրավներ են նույն գույնի զգեստով։ Ուրեմն երկնքի թագավորությունը ներկայացվեց որպես մանանեխի ծառ, Պենտեկոստեի օրից սկսած մինչև հիմա այն աճում է եւ նրա վրա թառած թռչունները հետևաբար թագավորությունը հաստատվելուց առաջ այս գործընթացը պիտի տեղի ունենա եւ մենք չզարմանանք, որ այդպես է։ Սա մի բացայտ իրողություն է, որ ցույց է տալիս, որ այդ թագավորությունը շուտով պիտի հաստատվի։ Հետևաբար Տեր Հիսուսի գալուստը շատ մոտ է։ Եվ մենք պիտի մեր հայացքները վեր հառենք։ Երբ որ տեսնում եք այս ամեն բաները կատարվում է, ձեր հայացքները վեր հառեք, որտեղ Տիրոջ գալուստը շատ մոտ է։ Եվ խնդրենք Տիրոջը, Երկնավոր Հայր, շուտով ուղարկի մեր փրկչին, որտեղ ամեն բանի վախճանը մոտեցել է։ Աշխարհը պղծվում է անասելի ձևով։ Պղծվում է եւ այդ պիտի շարունակվի։ Նրանք որ պիղծ են, թող ավելի պղծվեն, նրանք որ սրբության են կանչված, հարված են սրբության, ավելի պիտի սրբանանք։ Օր-օրի մեր մեղքերի դեմ, մանավանդ դյուրավ պաշարող մեղքերի դեմ պիտի պայքարենք։ Ուրեմն մանանեխի սերմը այդ հատը ցանողով է Տեր Հիսուս Քրիստոս։ Քրիստոնեության հիմնադիրը, որտեղ այդ ծառը բունը հենց ինքն է, ճյուղերի վրա նստողները ովքեր են, կեղծ հավատացյալները, Քրիստոսի ավետարանի դեմ պայքարողները, բայց ճյուղերը ովքեր են, ճյուղերը ճշմարիտ, վերստին ծնունդ ունեցող, վերևից ծնված հավատացյալները, նրանք ովքեր իրենց մեջ Քրիստոսի հոգին ունեն։ Այո, ավետարանի դեմ պայքարը մղվում է բոլոր ուղղություններով։ Այսօր աշխարհի մնացած կրոնները ոչ մի խնդիր չունեն։ Միակ
Խնդիրը քրիստոնեությունն է աշխարհի համար, որովհետև բացայտում է մարդու մեղավոր լինելը, եւ մեղավոր մարդը չի ուզում այդ բանը լսի։ Ես եմ մեղավոր։ Մրջունի վրա անգամ չեմ տրորում, ես եմ մեղավոր։ Այ ողորմելի, Սուրբ գրքով քննենք, մեղքերի մեջ թաղված ես դու։ Բայց մարդիկ կույր են, չեն տեսնում, կամ էլ եթե իրենց խճմտանքը դեռևս այրված չի, իրենց մի ինչ որտեղ հանդիմանում է, այդ ձայնը լռեցնում են։ Ուրեմն, կեղծ հավատացյալներ, դրանք կարող են լինել անհատներ կամ հավաքական կառույցներ։ Քարոզախոսության սկիզբը ինչպես սկսեցինք, հենց առաջի բառերը։ Քշեք թռչուններին, քշեք, զգուշացեք, բայց ինչպես պիտի քշենք։ Մեր տան պատուհանների մոտ որ գա, կարող ենք քշել, հա։ Փողոցներում ագռավի ձայները շատ է լսվում։ Երբ որ մենք ճշմարտապես բացահայտում ենք այդպիսիները եւ մարդկանց դատին ենք հանձնում, որպեսզի նրանք ընտրեն ճշմարիտը եւ կեղծը դարձեն բավարար է։ Դա նշանակում է այդ սև ագռավներին քշել։ Ամբողջ առակի նպատակը դա էր, որ թագավորությունը հաստատվելուց առաջ այսպիսի պատկեր պիտի ունենանք։ Մանանեխի հատը Տեր Հիսուսի հաստատած եւ դրանի ծառը բարձացած Պենտեկոստե օրից մինչև հիմա ճշմարիտ ճյուղերով, առողջ կանաչ ճյուղերով։ Եվ դրա վրա իրենց թար արած կամ իրենց բերած հաստատած կեղծ քրիստոնեությունը, անհատներ եւ նաեւ կառույցներ։ Եվս մեկ հանգամանք ենք հանդիպում Մանանեխի հատի Մատթեոս 17-րդ գլխում, եկեք կարդանք, եւ 19 համարն է դա։ Հիսուս ասավ. ձեր թերահավատության համար, քանզի ճշմարիտ կսեմ ձեզի, եթե մանանեխի հատի չափ հավատ կունենաք, այս լեռան ասեք, ասկի անդին փոխադրվե, պիտի փոխադրվի եւ բանը անհնարին պիտի չլինի։ Հիմա հարցում. դու մանանեխի հատի չափ հավատ կունես։ Պատասխան. այո։ Դու եթե այդպես է եւ կարծում ես այդքան հավատ կունես, Տեր ասում է կարող ես լեռան ասել եւ նա փոխադրվի։ Հիմա մեր սրտին ամենա հաճելի կամ սրտամոտ բանը որն է, որ Արարատ լեռը հայտնվի Հայաստանի տարածքում, կարող ես անել։ Եկեք բոլորս մեր մտքերը մեկ անենք եւ ասենք, որ այո, մանանեխի հատի չափ հավատ կունենք եւ այդ բանը խնդրենք Տիրոջից։ Կլինի։ Չի լինի։ Հապա Տեր Հիսուսի ասածը ինչ է սա նշանակում։ Թնջուկի առջև են կանգնած, դիլեմա է սա։ Ինչ պատասխան տանք Տեր Հիսուսի այս ասածին։ Դրա համար պիտի փորփրենք Սուրբ Գիրքը, որպեսզի հասկանանք։ Նախ եւ առաջ մեզ համար պարզորոշ պիտի լինի, թե որն է այդ լեռը։ Սուրբ գրքում լեռը ինչ իմաստով է գործածված։ Դրա համար տեղափոխվենք Զաքարիայի մարգարեություն 4 գլուխ եւ 7 համարը կարդանք։ Դուն ով մեծ լեռ, ով ես։ Աստված լեռանը դույով է դիմում, այսինքն անձնավորության է դիմում։ Զորաբաբելի առջև դաշտ պիտի լինես, գլխավոր քար ինքը պիտի հանե եւ պիտի աղաղակեն շնորհք, շնորհք անոր։ Ով է Զորաբաբելը։ Զորաբաբելը Տեր Հիսուսի խորհրդապատկերն է։ Բայց լեռը այստեղ ներկայացված է Սատանան եւ իր իշխանությունը։ Ով ես դու Սատանա։
այս զզվելի արարած, ով ես դու։ Դու Տիրոջ առջև արդեն դաշտ ես դառած, այսինքն ոչինչ ես դարձած։ Գիտեք, մարդիկ կան, որ այդ լեռ ասածը տարբեր կերպերով են հասկանում, որ եթե Սուրբ գրային ուրեմն հնարավոր է Սինա լեռը լինի, կամ Սիոն լեռը լինի։ Անհավատ մեկին ասես լեռան անուն տուր, 100 հատ անուն կտա, չէ։ Ամենաբարձր լեռը Էվերեստը, հետո Կիլիմանջարոն եւ այլն։ Բայց այստեղ մենք հասկանում ենք, որ այդ լեռը սատանան եւ իր իշխանություններն են։ Այս մեր ասացին ամրապնդող, հաստատող եւս մի փաստարկ ենք բերում Երեմիայի մարգարեությունից 51-րդ գլուխ 25-26 համարները։ Ով բոլոր երկիրը ավերող ապականիչ լեռ։ Հիմա մեր նշած լեռներից որը մեկն է ապականիչ։ Ասես ես լեռ ապականիչ։ Ահա ես քո դեմ եմ, ասում է Տերը, իմ ձեռքս քո վրա պիտի երկնցնեմ, քեզ ժայռերեն վար պիտի գլորեմ, քեզ այրած լեռ պիտի նեմ, ու քեզ մե անկյան քար եւ հիմի քար պիտի չառնեն, քանզի հավիտենապես ավերակ պիտի լինես, ասում է Տերը։ Հիմա մեր բերած փաստարկը ամրապնդում է մեր այն բերած գաղափարը, որ այդ լեռը սատանայի իշխանությունն է։ Մարդկության համար սատանան մի զորավոր լեռ է ներկանում, անանցանելի, որովհետև մարդկության այնպես է խաբել, մարդու հետ համեմատած սատանան շատ մեծ մեկն է, Աստծու հետ համեմատած ոչինչ չէ, բայց մարդ արարած, դու հասկացի քո փշրանք լինելդ, ամբողջ մարդկությունը Աստծու առջև դուլից կաթած մեկ կաթիլ ջրի նման է։ Կշերքի վրա դրված մեկ հատիկ փոշու հատիկի նման է։ Արժեք ունի այդ հատիկը, քաշ ունի, բոլորովին, ով մարդ արարած, ախոյան ունես դու, սատանան է, քեզ խաբում է, բայց նա զորաբաբելի առջև վերջնականորեն պիտի ջախջախվի, երբ դա տեղի պիտի ունենա, Դանիելի մարգարեության մեջ ազգերի թագարություններն է ներկայացված, Բաբելոնից սկսած եւ հռոմեական վերածնված հռոմեական իշխանությունը։ Եվ Դանիելը տեսավ, թե ինչպես ժայռից մի քար կտրվեց եւ եկավ այդ արձանի ոտքերին զարկեց եւ այդ արձանը ջախջախվեց եւ քամին քշեց դրա փոշին ամբողջ երկրի վրա տարածեց։ Այսինքն ոչինչ պիտի դառնա սատանայի իշխանությունը, որ այսօր մահվան վախով մարդկությանը ստրկության մեջ է պահում։ Ուրեմն այդ լեռին ասա այստեղից այնտեղ տեղափոխվի Մատթեոս 17:19 կամ Մատթեոս 21:21 լեռանը ասա ելիր ու ծովը ընկիր, ինչպես ենք հասկանում այս ամենը, հասկանում ենք հետևյալ կերպ, որ մենք սատանայական իշխանությունների վրա հաղթանակ ունենք, որտեղ մեր Տերը Քրիստոս հաղթել է նրան եւ այդ հաղթությունը նաեւ մերն է։ Քրիստոսի մեջ հաղթական ենք որպես դիրք, բայց մեր վիճակի մեջ շատ հաճախ եկեք խոստովանենք, որ պարտվում ենք սատանայի իշխանություններին, այլ կերպ ասած, նրա գաղափարներին, նրա ընթացքին կուլ ենք գնում։ Աստված մեզ զգուշացնում է։ Եվ միակ ուղին, որ պիտի դրա հետևից գնանք, Տիրոջ խոսքն է։ Ուրեմն մենք Քրիստոսով սատանայական իշխանություններին հաղթել ենք, որովհետև ճշմարտապես հավատում ենք Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն այս հարցումին պատասխան տվեք։ Մանանեխի հատի չափ հավատք ունես։ Պատասխանդ մի վարանի, ասա այո։
եւ շատ ավելի մեծ հավատք, որովհետեւ այդ հավատքը մեռելներից հարություն առնելու զորության հավատքն է։ Մենք հավատում ենք, որ երբ որ փողը հնչվի, մեռելները հարություն առնեն առանց ապականության, մենք էլ պիտի փոխվենք մեկ ակնթարթի մեջ, աչք փակելու, բացելու մեջ եւ հավիտյան Տիրոջ հետ պիտի լինենք։ Եվ եթե միջ այդ Տերը մեզանից որևէ մեկին կանչի, միևնույնն է, մենք հաղթական ենք, որովհետև սատանայի ամբողջ հաղթությունը մարդկանց վրա, որ նրանց մահվան վախով ստրկացրել է Աստծուց հեռու պահելով։ Հավատում ենք Տեր Հիսուսի այն խոսքին, որ ով որ ինձ հավատա, թեև մեռնի, հավիտյան պիտի ապրի։ Սիրելի հայրենի, եթե դու Տեր Հիսուսին չես հավատում, որպես Տեր Աստված, որպես Փրկիչ, սատանայից պարտված ես, նրա ձեռքերի մեջ խաղալիք ես, նրա գրպանում օգտագործված թաշկինակ ես, նրա ոտքերի տակ դու ցեխ ես։ Դուրդ եկավ, չեկավ, չէ։ Սա է քո վիճակը։ Բայց ազատագրողը այսօր էլ պատրաստ է քեզ այդ ստրկությունից ազատագրելու եւ նրա անունը Հիսուս Քրիստոս է, մարդացյալ Աստված, ով քեզ ստեղծել է եւ ամեն օր կյանք է տալիս եւ ամեն օր թույլատրում է, որ շնչես, իմացի, մի օր այդ օդը կփակվի։ Այսօր Տիրոջ խոսքը լսում ես, սիրտդ մի խստացրու, Տիրոջ կողմից դեսպանություն ենք անում ասելով, ով սիրելի հայրենի, խնդրում ենք, հաշտվի Տիրոջ հետ, միջոցը Տեր Հիսուս Քրիստոսն է։ Այդ քայլը որ անես, աղոթքով նրան դիմի, քու իսկ խոսքերով ասա Տեր, կյանքից մեջ արի, խնդրում եմ, ինձ ների իմ բոլոր մեղքերս ու հանցանքներս, Հիսուս Քրիստոսի արյունը, քեզ ամեն մեղքերից կսրբի, եւ դու Աստծո որդի կդառնաս, եւ սատանայի իշխանությունից դուրս գալով Աստծո թագավորությանը մասնակից կլնես, Տերը քեզ իմաստություն տա հենց այս պահին այդ քայլը անելու, որտեղ որ գտնվելուց լինես։ Քո սենյակում ես, մեքենայի մեջ ես, կարևոր չէ, միայն թե անկեղծությամբ Տեր Հիսուսի անունը կանչի։ Մեր սրտի համար ծանրացած է մեր քրիստոնյա կոչվող հայ ազգի վիճակը, անունով քրիստոնյա, սրտով հեթանոս, ցավալի է։ Եվ մեր աղոթքները բարձրացնում ենք Տիրոջը ասելով, որ ով Տեր, խնդրում ենք մեկ անգամ եւս այդ սիրելի մեր ազգին, որպեսզի շատեր փրկվելով քու թագավորության մեջ իրենք էլ բաժին ունենան։ Ուրեմն մեզ համար դարձավ պարզորոշ այս առակի ամբողջ էությունը, որ մանանեխի հատը Տեր Հիսուս ցանեց, հավատքի հատներ, Պենտեկոստեի օրով այն սկսվեց, աճեց, ահավասիկ 2000 տարի է, այն հսկա մի ծառ է դարձած, եւ նրա վրայի, ճյուղերի վրայի ագրավներին քշելով, այսինքն նրանց բացահայտելով, մենք որպես այդ կանաչ ճյուղերը ավելի ու ավելի հաստատվենք, Տիրոջ համար ապրենք, գործենք, ծառայենք, միջև ինքը շուտով պիտի գա։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզանից ամեն մեկին ամեն։